Վերջերս Հայաստանի վարչապետին Դիգինա Աննա Հակոբյան այցելեց Փարիզ։ Ինչ օգտվեց այցելելն։ Ժամանակը վատնեց։ Այս ժամանակը, որ Դիգին Աննան ունի իր դրամատիկ տակ եւ վարչապետը ունի իր դրամատիկ տակ, այս ամիսներուն շատ սուղ է։ Շատ կարևոր է, որ Հայաստանի հատկացվի։ Այս Թուրքի եղած ասենք քաղաքավարական այցելությունները օգուտ բիլիչի պերեն այս շրջանին, որտեղ Թուրքը նույնչև ով կշարունակվի։ Երկու օրվա ընթացքին 10 գազմագերբություն հանդիպելու այս ասենք այցը ինչ օգուտ բիլի պերեն։ Ընդհակառակը գազմագերբությունները պիտի գրվին իրարու հետ, թե ինչ ձևով պիտի ընդունին, ինչ ձևով պիտի նկարվին, ինչ ձևով պիտի ներկաշեն իրենց խնդիրներում մեջ, ինչ ձևով մեկը մյուսին հաշվուն պիտի նիշեր արձանագրե, ուր այցելեց, ուր ավելի երկար մնաց, ուր ինչ խոսեցավ, ուր ինչ դրամատիկություն հայտնեց, եւ այս բաները օդի մեջ ոչ մեկ գործնական արժեք ունին։ Եվ այդ գազմագերբությունները, որ տասնամյակներ շարունակ այս խաղերում մեջ են, պիտի փորձեն այս խաղերը նորանել, որ իրենք չեն փոխված։ Հիմա եթե հայաստանցիները փոխվեն, թուրքիները դակամին չեն փոխված։ Թուրքիները փոխվելու համար պետք է իրենց չայցելես։ Սպյուրկայերում մի այցելեք, սկեցեք, որ փոխվին, ձեզի հասնին, այն ադեն այցելեցեք։ Եթե իրենց այցելեք այս ձևով, իրենք պիտի շահակրկրված չլան փոխվելու։ Պիտի ասեմ, որ պամը փոխված չէ, արդեն իրենք այցել են մեզի, ինչ որ գիտենք, ադի գուտանք և դարձյալ կնկարվինք։ Չէ, իրենք պիտի փոխվին, որպեսզի արժանի լան այցելության։ Եթե չփոխվին, ինչու պիտի այցելեք իրենց։ Ես որ սպյուրկայ եմ, իրենց չեմ այցելել, որը պամը չեմ օգտվիր, դուք ինչ պիտի օգտվիք։ Ես 365 օր վեճերնին եմ, պամը չեմ օգտվիր, դուք երկու ժամվա մեջ կամ գեյ ժամվա մեջ կամ երկու օրվա մեջ ինչ պիտի օգտվիք։ Իրեք պիտի օգտվին, եւ ինձ ով պիտի օգտվին, նույն բաները վերարտադրելով եւ իրարու նկատմամբ այդ անհիմն մրցակցությունը ստեղծելու, որովհետեւ ամեն մեկը ցույց տա, թե ինքը ինչ աստեցություն ունի, ինչ ձևով գրնա իր ծրակիներուն հասնել։ Եվ այդ ծրակիները մեզի ծանոթ ծրակիներ են, որոնք Հայաստանի մասնավոր օգուտ չեն բերեր, որոնք Հայաստանի այդ ձևով օրգան մասնավոր օգուտ չեն բերեր։ Սփյուռքի կարողականության մեկ չնչին մասն է։ Գարձեմ Հայաստանի իշխանությունները, երբ իրենք կայանան եւ հասնին լավ մագարտակի եւ քիտնան դե իրենց երկիրը դնդեսապես որոշ հարաշտիմություն արձանագրել, անգևերջ կգնան հետաքրքրվիլ Սփյուռքով, որով հիմա խախուտ է հիմակվա իշխանությունները, ճիշտ է, ժողովրդային հիմք ունին, բայց լծակներ չունին։ Սփյուռքը իրենց լծակ չգնարել այս ձևով։ Սփյուռքը պիտի փորձե նույն ձևով Հայաստանի օգտագործել որպես լծակ, եւ անհետեւ լծակ երթալու եւ երևնալու, նկարվելու, քանի մասանք բադահական միջոցառումներ կատարելու, բոլոր անոնք, որոնք Հայաստանի դնդեսական գործունեություն պիտի կատարեն, անոնց Երևանի մեջ մեկը գնա հանդիպիլ։ Մեջ չունի մեկը երթալու Փարիզ, սելու համար եկեք բիզնես եք մեր կով։ Չէ, ձերքով կացողները եթե հաջողին այդ լավ բրունտուսի մեջ են գանան թուրսելել, արդեն պիտի խոսին այդ մասին, բերնե բերան պիտի լսվի, եւ պիտի կան նոր մարդիկ, եւ այդ նոր մարդիկը պայման չէ, որ հայելան։ Մենք Հայաստանի մեջ պետք է այնպես աշխատենք, որ այսին մարդու բիզնեսմենի մագարտակով գրավիչ դարձնել, թե հայերու եւ թե ոչ հայերու։ Եթե ոչ հայերը եկան հայերուն պես, այն ադենք ինչ-որ մենք իրականացնենք։ Պամը որ գրավե մարդոց, ոչ թե միան սկացական առումով, այլ որպես գործ, որպես հերանգար, անգևերջ կուկա մյուս երևույթներից պետք է կախված։
որոնք մշակութային են, ընկերային են, անոնք հիմա այդ ասենք բերջանքը չունի Հայաստանը, ոչ Հայաստանի ղեկավարությունը ժամանակի առումով այդ բերջանքը չունի։ Եթե հապարավելա է, որ 2-3 տարի ոչ մեկ այցելա դուրս, մորցեք սպուկը, դուք ձեր շինազին դեր կանգնեցեք և այնքան գրավիչ դարձուցեք, որ մենք ձեր երևեն վազենք և մենք ալ փոխվենք։